Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Միքայել Սրբազան, մի գնացեք։ Սրբազան, մի գնացեք։ Միքայել Սրբազան, Դուք պետք է պահեք մեր օրենքները։ Արա ձեր ընտանիքն է, ձեր Թուրքը որ պիտի գար, դուք են զինվորի հետ պիտի պահեք մեր անվտանգությունը։ Եկուս թուրքը սաղից մորթելու է ձեր։ Այսօր ում դեմն եք դուս եկե, հարգելի երիտասարդներ։ Հրաժարական տվեք մի արեք։ Այդ թուրքերի հրաժարական։ Անցեք կողմ, անցեք։ Չեմ կարող, կամերան դեմից է։ Հա, չեմ կարող, տեղ չունեմ։ Սրբազան, մի գնացեք։ Մյուս կողմով է։ Տեղ չկա։ Ինչ անեմ ասամ։ Եկեք։ Մենք բոլորս պատրաստ ենք։ Սրբազան, մի գնացեք։ Եկեք, տղերք, եկեք կանգնեք, պահեք, չենք թողնելու։ Չենք թողնելու Սրբազանը գնա։ Հայր Անդրանիկ։ Սրբազան, մի գնացեք։ Միքայել Թողնում են որ գնամ այ քեզի։ Միքայել Սրբազան։ Տեր հայրեր, եկեք, եկեք պահենք։ Հետ տարեք։ Մի գնաք Սրբազան։ Դա նշանակում է Ժապարը ստեղ է, մեկ րոպե։ Դասալքության մեջ մի մեղադրի, այ մի գնացեք։ Ժապարը ստեղ է։ Ամբողջ հոգևորականությունը ստեղ է, որ դուք գնաք։ Սրբազան։ Իրանք եթե սրիգա են եկել։ Մի բրդեք։ Դե չէ, Ժորժ ջան, մի բան արեք, էլ ինչ եք։ Դրսից թողնեին, որ դարպասները բացվեն։ Հրաշքով պետք է գան։ Դարպասների մոտ կանգնած է։ Սրբազանը չի գնում է, մենք պետք է չթողնենք, որ գնա։ Մենք պետք է չթողնենք, որ գնա։ Կոտորեն իմ եկեղեցին, իմ սրբազանին։ Լավ, թող տան։ Հիմա արես նկատել արագացում է սարքել։ Ամեն ինչ նոր է սկսվում, Տեր հայր, արդեն։ Ես հասկանում եմ, բայց Եթե ես մեզ էլ են ձեր հետևից տանում։ Ինչ ա եղել է։ Ինչ է։ Դե ուրեմն մնացեք ձեր աթոռին, մնացեք ձեր գահին։ Ինձ սեղմում նեղություն եք տալիս։